Բրազիլացի մարդիկ հազվադեպ են երջանիկ լինում, ասել է գրող Էրնեստ Հեմինգուեյը։ Եղել է որսորդ, ձկնորս, մասնակցել է պատերազմների, վիրավորվել, նույնիսկ համարվել KGB գործակալ, 4 անգամ ամուսնացել է, ունեցել 3 որդի։ Հեմինգուեյը սիրահարվել է իրենից 7 տարի մեծ բուժքրոջը, ով լքել է նրան։ Հետագայում ինքն է սկսել լքել կանանց, մինչ նրանք կլքեին իրեն։ Առաջին կինը 8 տարով էր մեծ, սակայն Հեմինգուեյը շուտով սիրահարվել է կնոջ ընկերուհուն եւ ամուսնացել նրա հետ։ Հեմինգուեյը երկրորդ կնոջն էլ է լքել, սիրավեպ սկսելով երրորդի հետ։ Հետագայում նա ասել է. «Ես չէի կարող սիրել կնոջ, ով ինձ չէր երկրպագում»։ Չորրորդ եւ վերջին կնոջը ամուսնության առաջարկ է արել երրորդ հանդիպմանը։ Յուրաքանչյուր կնոջ հետ ես թողեցի մի կտոր իմ հոգուց, ասել է գրողը։ Նրա գործերից են հրաժեշտ զենքին ու մահն է գուժում զանգը, ծերունին եւ ծովը։ Հաջողության գաղտնիքը պարզ է, երբեք մի կոտրվիր մարդկանց ներկայությամբ, ասել է նա։ Հեմինգուեյը գրազ է եկել, որ կարող է գրել մարդկանց ուզող ամենակարճ պատմությունը։ Վաճառվում են երեխայի կոշիկներ, չհագած։ Հեմինգուեյը շատ է սիրել ուտել, պատրաստել, խմել, հաճախ է եղել բարերում, սիրել է նաև զենքեր։ Ունեցել է 20-ից ավելի կատու։ Տառապել է պարանոյայով։ Համոզված է եղել, որ հոգեբուժարանում իրեն հետևում են։ Ոչ ոք չի հավատացել։ Հետո պարզվել է, որ ճիշտ էր։ Հեմինգուեյը տառապել է լուրջ հիվանդություններով, ենթարկվել 2 ավիաբթարի։ Բոլոր կենդանիներից միայն մարդն է կարողանում ծիծաղել, չնայած ամենակիչ պատճառը նա ունի։ Գրողի հայրը, եղբայրը, քույրը, թոռնուհին ինքնասպան են եղել։ Աշխարհը հրաշալի վայր է, նրա համար արժե պայքարել, եւ ես չեմ ուզում լքել այն։ Չնայած այս խոսքերին, Հեմինգուեյը 62 տարեկանում ինքնասպանություն է գործել իր սիրելի ատրճանակով։